Չնայած նրան, որ ավարտին է մոտենում Մոխրոտի երազները հեռուստասերիալը, տևական ժամանակ է չենք տեսնում հեռուստասերիալում Էլային։ Ինչ կլինի, ինչպես կավարտվի հեռուստասերիալը, Ռոբերտը և Էլան վերջիվերջո կմիանան իրար, թե Ռոբերտը կմիանա Սառայի հետ։ Դե պարզ է, որ այն զարգացումները, որոնք տեսնում ենք այժմ, փոփոխությունների են ենթարկվելու։ Իս զարգացումներից երևում է, որ Էլան պետք է որ հայտնվի հեռուստասերիալում և պետք է տրվեն վերջնական հարցերի պատասխանները։ Եթե Էլան այդպես էլ հեռուստասերիալում չհայտնվի և հեռուստասերիալը այդպես էլ ավարտվի, դա կլինի անիմաստ։ Հեռուստասերիալը կվերջանա շատ անիմաստ և անհասկանալի, քանի որ Մոխրոտի երազները հեռուստասերիալը հենց հիմնված է Էլայի կերպարային գծի վրա։ Այնպես որ ամենայն հավանականությամբ մենք հեռուստասերիալում կտեսնենք Էլային, թեկուզ և վերջին սերիաներում, և հնարավոր է հեռուստասերիալում տեսնենք շրջադարձային զարգացումներ։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի վերջին զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։